Ավակ Պապոյանը գրում է. Իրոք ձեր մեջ ոչ մարդկություն կա, ոչ բարոյականություն ունեք, ոչ սրբություն։ Այդ զոհվածի սպիտակամա սնողին, որ կանչեցիք, հանեցիք ձեր ծաղրածուների բեմին, որի գարշահոտ բերանից անեցք, նզով կլուտանք թափեց, որն էր ձեր նպատակը։ Մարդ հավաքել, դիվիդենդ շահել, հուզարատ քաղաքացիների զգացմունքների հետ խաղալ։ Ինչը, որն է ձեր նպատակակետը, դիսյատկեն թիրախը, որը այանասուններ, ճղճիմ ու պրիմիտիվներ։ Ասեմ, որ արդյունք կար, ստացվեց, բայց ոչ ձեր նախագծածը։ Այդ կինն ու իր նման մի քանի անեծքաբերաններ արժանացան իմ ու շատերի ատելությանը, զզվանքին ու արհամարանքին։ Կարին Տոնոյան, բայնորն ասում էր, քաղաքական ուժերը չեն կարող մեզ օգտագործել։ Բան չունես ասելու, միթե չեք հասկանում այդ ղայնակներ, որ ամեն անգամ նման անազնիվ, կստմնելի մեխանիզմով, երբ այս ու այն գործոն օգտագործելով չոքացնում եք Նիկոլի առաջ ակնկալելով, որ ոտքերից բռնի գետին կտապալի, հենց այդ օգտագործվողն էլ դառնում է հերթական ստուպենկան վարչապետի ռեյտինգի բարձրացման համար։ Շատ հաստատուն քայլերով գնում եք ինքնավոչնչացման։ Ստացվում է ապեր տակ դիրժած, խոնարհումս բոլոր զոհված տղաներին, հայ զինվոր, ցավը տանեմ։ Նարին Փայլակյանը գրում է. Ինչի հասավ ընդդիմությունը։ Ահագին ձեռքբերումներ ունեցան։ Օրինակ ժողովուրդն ավելի զզվեց իրենցից, շատացրեցին թշնամանքն ու թույնը, արժե զրկեցին Արցախի ու Հայաստանի դրոշը, մեր սիրելի Զարթիր Լաո երգը։ Հասան նրան, որ Ֆրանսիայի հրապարակի անունը լսելիս սրտ խառնոց ենք զգում։ Եվս մի ձեռքբերում էլ այն է, որ Երևանի փողոցներում իրենց կողմնակից ենիչերի արնակալած աչքերով խուլիգաններ տեսանք, դաժանացած, չարացած, թշնամացած, զոհված զինվորների ծնողներ, հին թուրք անվանող երեխաներ, չարությամբ ու թույնով լցրեցին հայրենիքս, մահվան ու արյան հոտ տարածեցին երկրով մեկ, և այս ամենը միայն մի նպատակով, որպեսզի փրկեն հայասպան անպատիվ թալանչիներին։ Հիմա Արցախում են ցույցանում, կարծում են չենք հասկանում, որ առանց Պուտին պապայի դաբրոյի ամենաքիչը միջնամատ կստանայք։ Իրենց ՀՀ ընդդիմություն համարող բանդան մի շատ կարևոր բան հաշվի չեր առել, ժողովրդի գերագույն նպատակը Փաշինյանին աթոռին պահելը չէ, այլ Սերժից ու Ռոբից ընդմիշտ ազատվելը։ Ահա թե որն է ժողովրդի ձեզ չմիանալու պատճառը, ահա թե ինչու ձեզ չմիացավ ոչ միայն Փաշինյանին պաշտող մասան, այլ նաև նրանք, ովքեր Փաշինյանին դեմ են։ Հայաստանի միակ չարիքը ներկա ընդդիմությունն է, իր տերերով ու տերերի տերերով։ Հայաստանի փրկությունը ձեզնից ազատվելն է։ Զզվում եմ ձեզնից։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող ընդդիմադիր պատգամավորներից մի քանիսն անհարգելի բացակայությունների պատճառով հնարավոր է հայտնվել մանդատները կորցնելու վտանգի առաջ։ ԱԺ փոխնախագահ Իշխան Սաղաթելյանը պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Արթուր Վանեցյանը, Հայաստան խմբակցության պատգամավորներ Գեղա Մանուկյանը, Վահե Հակոբյանը, Արմեն Ռուստամյանը, Արթուր Ղազինյանը, Լիլիթ Գալստյանը, Արմեն Չարչյանը, Անդրանիկ Թևանյանը, Ասպրամ Կրպեյանը ունեն 100-ից մինչև 150 բացակայություն։ Պատգամավորը կարող է անհարգելի բացակայությունների հիմքով զրկվել պատգամավորական մանդատից, եթե մեկ կիսամյակի ընթացքում ունի քվեարկություններից կեսից ավելի անհարգելի բացակայություն, ասում է ԿՊԱ-ական պատգամավոր Վլադիմիր Վարդանյանը։ Վերջնական տվյալները պարզ կլինեն հուլիսին, և ըստ Վարդանյանի միայն այդ ժամանակ պարզ կդառնա, թե որ պատգամավորները կզրկվեն մանդատներից։ Խորհրդարանը պատգամավորներին մանդատից զրկելու լիազորություն չունի, ԱԺ կանոնակարգ սահմանադրական օրենքի 156-րդ հոդվածի համաձայն լիազորությունները դադարեցնելու հարցով ազգային ժողովի խորհուրդը դիմում է սահմանադրական դատարան։ Նշենք, որ խորհրդարանում մեծամասնություն են կազմում իշխող ԿՊԱ-ական պատգամավորները, նույն հարցով ՍԴ կարող է դիմել նաև պատգամավորների ընդհանուր թվի առնվազն 1/5-րդը։ Բարձր դատարանը պետք է որոշում կայացնի մեկ ամսվա ընթացքում։ Հայաստան խմբակցության 100-ից ավելի բացակայություն ունեցող պատգամավոր Լիլիթ Գալստյանի խոսքով, ընդդիմադիրները մանդատները կորցնելուց չեն վախենում, թեև պատգամավորի կարծիքով իշխանություններն այս գործընթացը որպես ճնշում են կիրառելու։ Այդուհանդերձ Հայաստան խմբակցության պատգամավոր Արեգ Նազմանուկյանը, օրինակ, բժշկական հաստատությունից բացակայությունները հիմնավորող փաստաթուղթ է ներկայացրել ԱԺ աշխատակազմ։ Իշխանական պատգամավոր Վլադիմիր Վարդանյանը բացառում է, որ ընդդիմադիրներն այդ տարբերակով կկարողանան բացակայությունները հարգելի դարձնել։ Արեգ Նազմանուկյանը մեր հեռախոսազանգերն այսօր անպատասխան թողեց, իսկ նրա թիմակից Լիլիթ Գալստյանը հայտնեց, որ ընկերը որոշ Շակի ժամանակ առողջական խնդիրներ է ունեցել և փաստաթղթեր է ներկայացրել այդ ժամանակահատվածի համար։ Նա հերքեց իշխանական մամուլում տարածված այն հրապարակումները, թե ընդդիմադիրները պատրաստվում են բժշկի թղթերով արդարացնել Փաշինյանի հրաժարականի պահանջով իրականացված ակցիաների ընթացքում կուտակված բացակայությունները։ ԿՊ-ում ըստ Վլադիմիր Վարդանյանի դեռ որոշում չունեն, հուլիսին ՍԴ դիմելու են Փաշինյանի հրաժարականը պահանջողներին մանդատից զրկելու հարցով, թե ոչ։ Նիկոլ Փաշինյանի թիմակիցը, սակայն, միանշանակ պնդում է, բացակայություններն անհետևանք չեն մնալու։ Մեր
զրուցակիցն է ռազմական փորձագետ Արշակ Սարգսյանը։ Պատերազմից հետո, երբ սկսվեց բանավեճը քաղաքական ուժերի միջև, ոչ թե ռազմավարական հարցեր դրվեցին սեղանին ու ախտորոշումներ եղան պատերազմի վերաբերյալ, այլ դավաճանեց, թշնամիես, հանձնեցիր կարգախոսների ներքո էր բանավեճը։ Բայց կա մի ճշմարտություն, որի մասին չեն խոսում քաղաքական գործիչները, պետական ինստիտուտներ և պատերազմ պարտվեց պետությունը, թե կոնկրետ անձը վատ կառավարման պատճառով։ Ընդհանրապես, մեր պետական համակարգն ինչպես հանձնեց այդ քննությունը։ Ձեր արձի պատասխանը կարծում եմ շատ հստակ է, հատկապես վերջին շրջանի պատերազմից հետո մարդկանց մտորումների ու վերլուծությունների արդյունքում ակնհայտ դարձավ, որ այս պատերազմում պարտվել է հենց մեր թույլ պետությունը, մեր վատ կառավարված, մեր վատ ամրապնդված ու ձախողված պետականաշինությունը։ Արցախյան առաջին պատերազմից հետո, երբ մենք հաղթողի դիրքում էինք, փոխանակ կապիտալիզացնեինք ու ամրապնդեինք այդ հաղթանակը, եթե անգամ իրավաբանորեն չամրապնդեինք, ապա գոնե պարզապես հրադադար կոչված տասնամյակները ճիշտ կօգտագործեինք պետական անշինության առումով, մեր թե պետությունը, թե հանրությունը զբաղվել է ինչով ասես։ Մեր պետությունն այդ քննությունը չանցավ, կտրվեցինք ընդ որում շատ ողբերգական ձևով։ Պետական կառավարումը ձախողելու արդյունքում խոսքը միայն վերջին 3-4 տարիների մասին չէ, այլ ընդհանրապես անկախությունից հետո։ Անձերն էին մեղավոր, ես չեմ կոնկրետացնում՝ Նիկոլ Փաշինյանը, Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը, իշխանությունն ու ընդդիմությունն իրար հետ են թիրախավորվում։ Ձախողումն ինչ բաղադրիչներից էր բաղկացած։ Անձերից իհարկե շատ բան է կախված, քանի որ հենց անձերն են որոշում կառավարման քաղաքականությունը։ Անձերն են սահմանում մեթոդաբանությունն ու անդրաժեշտ մեխանիզմները այդ ամեն ինչի իրականացման համար։ Անձերը պատասխանատվության մեծ բաժին ունեն մեր երկրի բոլոր առաջնորդները, անկախության առաջին օրից սկսած, իրենց մեծ ու փոքր թերացումներն ունեն և պատմության առաջ համապատասխան գնահատականի կարժանանան ժամանակի ընթացքում։ Բայց մենք ունեցել ենք և ունենք նաև համակարգային խնդիրներ։ Մեր հանրությունը ճգնաժամային իրավիճակներում ճիշտ է համախմբվում է, ժողովուրդը հիշում է պատերազմի ժամանակ ով ինչ կարողանում անում էր, բայց մեր ընդհանուր պետական համակարգը, մեր կառավարման համակարգը պատրաստ չէին պատերազմին։ Մենք չունեինք համապատասխան ենթակառուցվածքներ, համապատասխան կահավորված առաջնագծեր, սահմաններ։ Մեր բանակը տարիներ շարունակ հորդորջվել է որպես տարածաշրջանում ամենամարտունակ բանակ, բոլորս հավատում էինք այդ միֆին, և այդ առասպելը կրողներից մեկն էլ ես եմ եղել, իսկ Ադրբեջանն այդ ընթացքում գնել է լավ զենք, վարձել լավ խորհրդատուներ, զարկ է տվել բարձր տեխնոլոգիաներին։ Խորհրդարանական ընդդիմությունն ապրիլի 12-ից բոյկոտում է ազգային ժողովի աշխատանքները, անցնելով փողոցային պայքարի։ Սակայն մինչև այդ էլ պատգամավորները պարտաճանաչ չեն գտնվել ինչպես ազգային ժողովի լիագումար նիստերին, այնպես էլ մշտական հանձնաժողովների նիստերին մասնակցության հարցում։ Արդյունքում նրանց աշխատավարձից գումարներ են պահվել։ Մեր հարցմանի պատասխան ազգային ժողովից տրամադրած տեղեկանքի համաձայն, Գարնանային նստաշրջանի ընթացքում հանձնաժողովի նիստերից ամենաշատը բացակայած պատգամավորը Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Ղազինյանն է։ Նա մինչև այս տարվա մարտ ամիսը եղել է ԱԺ պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, հիմա պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովում է։ Ղազինյանը հանձնաժողովի նիստերից անհարգելի բացակայել է 6 անգամ։ Պատգամավորի աշխատավարձից պահվել է մոտ 195,000 դրամ։ Երկրորդ ամենաշատ անհարգելի բացակայած պատգամավորը Հայաստան խմբակցությունից Արմեն Չարչյանն է, ով անդամակցել է ԱԺ առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովին։ Նա ներկա չի եղել հանձնաժողովի 5 նիստի պատգամավորի աշխատավարձից հանվել է շուրջ 162,000 դրամ։ Երրորդ ամենաշատ բացակայած պատգամավորը ևս Հայաստան խմբակցությունից է, Աղվան Վարդանյանը։ Ընդդիմադիր պատգամավորը ներկա չի եղել պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի 4 նիստի, ինչի համար պատգամավորի աշխատավարձից պահվել է մոտ 127,000 դրամ, 5 պատգամավորների աշխատավարձից պահվել է ավելի քան 90,000 դրամ հանձնաժողովի 3 նիստերից բացակայելու համար։ Նրանք են Հայաստան խմբակցության պատգամավորներ Մխիթար Զաքարյանը, Արթուր Սարգսյանը, Ռիփսիմե Ստամբուլյանը, Աննա Մկրտչյանը, Պատիվունեմից քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից Լիլիթ Մինասյանը։ Ինչ վերաբերում է նախորդ տարվա ընթացքում ԱԺ աշնանային նստաշրջանին, ապա այստեղ էլ հանձնաժողովների նիստերից ամենաշատը բացակայած պատգամավորների ցանկը գլխավորում է Արթուր Ղազինյանը։ Հանձնաժողովների 7 նիստերից անհարգելի բացակայելու համար շուրջ 210,000 դրամ պահվել է 3 պատգամավորների աշխատավարձից։ Նրանք են քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից Կարեն Համբարձումյան ու Հայկ Սարգսյանը, Հայաստան խմբակցությունից Գեղան Մանուկյանը։ Մոտ 150,000 դրամ պահվել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Դավիթ Դանելյանի աշխատավարձից հանձնաժողովի նիստերից 5 անգամ անհարգելի բացակայելու համար։ Մի շարք պատգամավորների աշխատավարձերից էլ հանվել է մինչև 100,000 դրամ աշխատավարձ։